ավի մերեխեն ինչով ա մեղավոր, որ գետի է սափին ա ծնվել։ Ազիզ ջան, այս տունը մենք արդեն 8 տարի ա, որ ապրում ենք, սեփական պատրաստած տուն ա։ Այս կարմուջը մենք մեր տանից ամեն անգամ տան ժեշտ կամ ասենք մի կտոր տախտա բել են կծել, որ անցնողները անցնեն։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքի TV9 դպրոցից Լենինգրադյան փողոցի տնակային ավան տանող կամուրջի կոնստրուկցիոն տարերի թուլացման հետևանքով կամուրջը վնասվել եւ ընկել էր գետի մեջ, մասնակի փակելով գետի հունը։ Սա վերջին դեպքն էր այս կիսականդ կամուրջի պատմության ժամանակ, բայց ոչ միակը։ Տասնյակ տարիների ընթացքում թաղամասերն իրար կապող կամուրջի շուրջ բազմաթիվ դեպքեր են գրանցվել, լարվածության մեջ պահելով բնակիչներին, ինչպես գետի վարարման ժամանակ, այնպես էլ ամեն օր երեխաներին դպրոց ճանապարհելուց աչք են պահել, որ կամուրջ Պետական միջոցները լինելուն պես հանձնարարական էլ ճուշացավ։ Քաղաքաշինության վարչությունն անցավ գործի եւ Արմեն Ջանազյանի սեղանին դրվեց նախագծի փաթեթը։ Կամուրջը արդեն մտել է նախագիծը, ունենք 36 մետր երկարությամբ, լայնությունը 2 մետր, այնտեղ նախագիծը կա բավականին գեղեցիկ հարմարավետ հետիոտնի կամուրջ կսարքենք, որը եւ բնականաբար նաեւ թաղամասի բնակիչները կօգտվեն։ Այսօր արդեն կիսականդ կամուրջն անցյալում է եւ տարիների վաղեմության խնդիրը պետական օժանդակությամբ եւ մարզպետի հետեւողականությամբ լուծվեց։ Լուսինե Խուդադյանը Ներսիսյան փողոցի բնակիչ է ու կիսաավեր կամուրջի վտանգից խուսափելու համար 1.5 կիլոմետր շրջանցում էր, որպեսզի երեխաների հետ հասներ դպրոց, այնինչ տան ու դպրոցի հեռավորությունը ընդամենը մի քանի քայլ էր։ Կամուրջը այո շատ վտանգավոր էր եւ սպասելի էր, որ մի օր պիտի փլվի եւ եղավ։ Մոտավորապես 6-7 տարի։ Շատ նորմալ, հաճելի, լավ ճանապարհ է։ Շատ շնորհակալ եմ։ 9-րդ դպրոցի տնօրենը, ինչպես ինքն է ասում, բազմաթիվ անգամներ պատգան մարմիններին է դիմել խնդրի մասին բարձրաձայնելով, այս անգամ բարձրացրած հարցը անպատասխան չմնաց։ Տիկին Վարդանյանը լավ է հիշում, թե որքան մեծ էր անհանգստությունը յուրաքանչյուր երեխայի նկատմամբ, ով պետք է անցներ կամուրջը տուն հասնելու համար։ Շատ բորակով պատրաստվեց, շատ գեղեցիկ, շատ ճիշտ, պարզապես, եթե սա չլիներ, դպրոցը կորցնում էր աշակերտներ, որը կորցրեց 2 տարում։ Եվ աշակերտները եւ ծնողները պատճառաբանում են, որ մեծ շրջացի կատարում ու չեվ հասնում են դպրոց, մանավանդ անվային նպաստ եղանակային պայմաններում, դա շատ սխալեր չեն կարողանում եւ դիմում են կողքի հարակից դպրոցները, հիմա կարծում եմ, որ շարժը կլինի։ Շատ անհրաժեշտ էր, ուղղակի սա մեզ համար ստրատեգիական նշանակություն ուներ։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն էլ բազմիցս ստացել է դիմում խնդրանք թաղամասերի միջև կապ ստեղծող կամրջի վերականգնման համար, խոստանալով միջոցների դեպքում խիստ օրակարգային հարցին լուծում տալ։ Կամուրջի ընդհանուր ներդրումային թիվը 15.500.000 դրամ է կազմում, եւ շինարարը այդ գումարի մեջ տեղավորվել է եւ ամբողջությամբ շինարարությունը ավարտել է։ Սա մեր հրատապ ծրագրերի վերջին աշխատանքներից է, մեզ մնացել է ընդամենը 3 մեծ կառույց, որ այս տարվա վերջ ավարտին կհասցնենք, եւ այս տարվա հրատապ ծրագրերը կհամարենք ամբողջությամբ ավարտված։ Այսպիսով տարիների պատմության խնդիրը լուծվեց եւ շինարարների վստահեցմամբ ու հավաստմամբ այս կամուրջը դեռ երկար կծառայի բնակիչներին։ Ամենակարևորը անվտանգություն ապահովելով։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։